Շնորհակալություն, ես կուզեի իմանալ արդյոք նախագծի հեղինակները նախ ուսումնասիրել են որևէ վիճակագրություն, օրինակ հայհոյանքների արդյունքում միջանձնային հարաբերություններ պարզելիս, թե քանի օրինակ դանակահարության միջադեպեր են տեղի ունենում, քանի սպանության դեպքեր են լինում առհասարակ, որովհետև օրինակ ես ծանոթ եմ այդ վիճակագրությանը եւ թվերը ամենևին այսպես ասած գոհացնող կամ հանգստացնող չեն, ճիշտ հակառակը, եւ դուք նաեւ ձեր խոսքում նշեցիք, որ ամեն դեպքում սա հարցը չի լուծվում, մարդիկ դա կանեն մտքում։ Ես կարծում եմ, եթե մարդիկ դա անեն մտքում այս պարագայում, դա շատ կոնկրետ լուծում կլինի եւ կստացվի, որ փաստացի այս օրենքի իր նպատակին հասել է, որովհետեւ եթե մարդիկ դա անում են մտքում, այլ ոչ բարձրաձայն, թվերը ցույց են տալիս, որ մարդիկ չեն սպանում իրար, օրինակ։ Շնորհակալ եմ։ Վիճակագրությանը ճշգրիտ չեմ կարող պատասխանել, բայց ակնհայտ է, որ եւ դա եղել է մարդկության ամբողջ պատմության մեջ, դեզանից էլ առաջ, մեզանից էլ առաջ, որ նման վիրավորանքները նաև այդպիսի հետևանքներ են ունենում։ Եվ եթե դուք կբերեք որևէ վիճակագրական տվյալ, որ այս օրենքը ընդունելուց հետո վերջին 4 ամսում նվազել են նման դեպքերը ժամանակային հարաբերակցության առումով, ապա դուք արդարացված կլինեք։ Ես կարծում եմ, որ այս առումով որևէ բան վիճակագրության մեջ չի փոխվելու։ Գիտեք, ասում եք մտքում, եթե արդարացված կլինի, ոչ միայն մտքում, այլև այլաբանորեն, այլև այլասացությամբ, այլև նույնիսկ շուրտված, օրինակ, այսինչ-այսինչանը բարոյականի տղա է, բարոյականի տղա է, չէ՞, որևէ քրեական բան չկա, որևէ հարց չկա, բայց պարզ է, չէ՞, մարդը ինչ է ասում։ Այնպես որ սրանով դուք հարց չեք լուծելու, կրկնում եմ, ցավում եմ իհարկե, բայց դուք սա կարող եք այս հարցը լուծել, կարող եք լուծել ժամանակին, բայց արդեն գնացել է գնացքը արդարանալիորեն։ Անահաջինյան, շնորհակալություն, ես նախ կարծում եմ, որ 4 ամիսը բավարար ժամանակ չէ վիճակագրություն վարելու համար, մեկ, երկրորդը, ես կարծում եմ, որ դուք այնուամենայնիվ լեզվական առանձնահատկությունները հաշվի չեք առնում նման նախագիծ առաջարկելիս, որովհետև ես չեմ համաձայնվի այն պնդման հետ, որ մշտապես եւ ցանկացած տեղում նման բաներ տեղի ունենան, որովհետեւ օրինակ ռուսաց լեզվում կամ անգլերենում կամ ֆրանսերենում հաճախ ամեն երկրորդ բառը ըստ էության հայհոյանք է, բայց դրա համար երբեք իրար չեն դանակահարում կամ սպանում, կամ ծեց կրտուկի դա երբեք չի վերացում, որովհետև դա մշակութային առանձնահատկություն է, որը որ պետք է հաշվի առնեք։ Եվ ես մի հարց ունեմ նաև, դուք ասացիք, որ մի քանի տարի առաջ հայհոյանքների ամբարները դուք եք բացել, և եթե այն ժամանակ այս գործերը, այս օրենքը գործեր, ապա մարդիկ կլինեին կալանավայրերում և չէր լինի հետագայում, ու ինչպես հասկացա, հեղափոխությունը տեղի չէր ունենա, այսինքն ուզում եմ հասկանալ, դուք կարծում եք, որ հեղափոխության մասնակիցները կամ հեղափոխության առաջնորդները երբևէ իրենց թույլ են տվել հայհոյել իշխանությանը այդ օրերին։ Շնորհակալություն։ Վիճակագրության մասին, դուք հիմա ինձ ասում եք վիճակագրություն բերեք և ասում եք 4 ամսով վիճակագրությունը բան չի ապացուցում։ Այո, ազգային յուրահատկություն կա, կովկասյան յուրահատկություն կա, բայց ես որ ասում էի պատմությունը դա ցույց է տվել, նկատի ունեի հենց մեր պատմությունը։ Ինչ վերաբերում է ձեր վերջին հաստատումին, գիտեք, կար ժամանակ է անցել, 3-4 տարի, 3.5 տարի է անցել, հիշողության այս կորուստները լավ բան չեն, հիշողության կորուստները լավ բան չեն, ես եթե չհոգնեմ և չանտեսեմ այդ արտահայտությունները, կբերեմ ձեզ 1000 օրինակ, 1000, մեկ անձի վերաբերյալ, 100,000 օրինակ հայհոյանքների
հայ հայանքների, որոնք եղել են, արտահայտվել են, մի ունեցեք հիշողության կորուստ խնդրումը։ Շատ լավ։ Թողնենք, թողնենք։